Formico Production-ը ներկայացնում է։ Այսօր ողջմարտիկ կարծում եմ, որ երезները մեր ապագան են ներկայացնում։ Իս հյուսները դա ողակի հիմարություն են համարում։ Որն է իրականությունը։ Ես ད་ կփորձեմ փաթզել այսօր մեր հաղորդման ժամանակներում։ Այերազները խաղում են շատ կարևոր դեր։ Աստվածների հետ կապվելու։ Ու կարծես այդ ամենը ինձ դրթում է, որ ես հավատամ։ Երազները կրոն չեն, որ հավատանք կամ չհավատանք։ Ես համամիտ եմ, որ այստեղ խնդիրը հավատալն ու չհավատալը չի երազներից։ Երազին հավատացող մարդը նման ամեկին, է մեկին, ով փորձում է բռնել իր սեփական ственнойը, որը կարծում եմ կապված է զուտ մարդկային ուղեղի հետ, երազը եղած տպավորությունների ճեղած կոմբինացիան է։ Իսկ երազները կարող են զգուշացնող ինչ-որ բնույթ կրել։ Մարդը դա դաթարում է իրական կյանքով ապրել։ Բարևձեզ։ Եթերում ստորակետ երիտասարդական նախագիծն է։ Եվ այսօր մենք խոսանք երիզների մասին։ Մինչ հաղորդումը սկսելը եկեք ճանոթանանք հասկանանք ով է հավատում երիզների, ով ոչ եւ ինչու։ Քանի որ ես բարձրախոսածོས་ մոտ եขնչում եմ դուք սկսեք։ Ու երիզներին հավատալու ու չհավատալու խնդիրը ես չեմ տեսնում։ երիզները հոգեվելու զորները օգտագործում են ինչս ո՞ւմ պացիենտների, այսինքն այցելուների ներքին կոնֆլիկտները հասկանալու, նյյուրոզիկ հոգնաշարները հասկանալու, ընդհանրապես մարդու ներքին հաշվը ավելի լավ հասկանալու համար։ Աշո դուք ի՞նչ կարծում հավատում եք երազներին եւ ապրում եք դրանցով։ Դուք ինչ կասեք ի՞նչք արդյոք համազայնակ այս տեսակետի ja հետ։ Այդ տեսակետի դես համազայն եմ, որտեղ շատ անգամ շատաչարաշահվում է այդ երևույթը, բայց որպե՞ս այդ մասին Պետք է ասեմ, որ այսօր ոա ունեցած ամբողջ ինֆորմացիան, որը դալերով է կուտակվել, դեռ հələ ոչ մեկ լուրս չի մտածել, չի ուսումնասիրել, չի դեսել։ Ինչը։ Բայց ասենք ես իմ սեփական կարծիքն եմ հայտնելու, հետո խնդրեմ։ Ես եկել եմ այս զրակացան, որ դրանք 4 հիմնական պատառներ կան այդ իրազը։ Նախ առաջինը անցյալը, երկրորդը ներկան, երրորդը ապագան, իսկ չորրդ հրեշապատումն է սովորաբար հայրն, ասում են, կաշմարն է ոն։ Հա այս չորս հիմնականներն են որոնք առաջացնում են բայց դա տարված է ի վերուստ որտեղ ամբողջ աշխարհի դիցաբանությունների մեջ ո, որ երկրին ուզում եք որ ժողովրդներին ուզում եք վերցեք երազները խաղում են շատ կարևոր դեր աստվածների հետ կապվելու առանց երազ մարդ ես ուղակի չեմ պատկերացնում ես ինքս երազներին ոչ թե հավատում կամ չեմ հավատում այլ պարզապես չեմ ցտահում որովհետեւ չեմ տեսնում դրա մեջ ինչ որ Իմաստը դա այդ երազներին հավատալը կամ երազները մեկնելը, ես ավելի շատ տեսնում եմ այդտեղ, որ մարտն է այտ ամեն ինչը ստեղծել։ Դա մարտու ցանկությունն է։ Ես ինքս ժամանակին մեկնել եմ երազներ հավատացել եմ, բայց նաև հասկացել եմ սեփական փորձով, որ դա շատ խանգարում է։ Ինչին է խանգարում։ Խանգարում է ապրել։ ասմիկ դուք ինչ կասեք, հավատում եք դեռ ওই երազներին։ Այդպիսի կոնկրետ պատասխան չունեմ, հավատում եմ, չեմ հավատում, ի՞նչ է երազը առ հասարակ ինձ համար, որովհետև գիտեմ, որ շատ հետաքրքիր աշխարհ է, ուղիղ կապ ունի մարդու ինքնագիտակցության հետ։ Կարծում եմ, երազները երևույթներ են, որոնք ստեղծվում են մարդու ապրած կյանքի ընթացքում, այսինքն օրինակներ կան, բազմաթիվ, եթե այդ օրը ինչ քննելը, ինչ որ թեմայի շուրջ խոսելեմ, ըմբերներից հետ կամ ուղակի մտածելեմ, ես այդ դիշեր երազ եմ տեսել։ Մենց, տվյալ թեմայի շուրջ, տվյալ հերոսներով, ում հետ որ շփվել եմ։ Փաստորեն, յենթագիտակցության խախ, ինչ որ հետաքրքիր վիճակ, որը կարծում եմ կապված է զուտ մարդկային ուղեղի հետ, Ա, չնայած երազն իր մեջ ունի ինչ-որ հետաքրիր բան, որի մասին մենք չգիտենք։ Շատ հասարակཅի երազի բացատրությունը։ Եվ ես հավատում եմ միայն երազներին այն տեսանկյունից, որ երազները կարող են զգուշացնող ինչ-որ բնույթ կրել որովհետեւ ունեմ паստացի օրինակներ իմ շրջապատում, եւ որ ասենք քույրս այս դեպքում երազե տեսնում, ինչ որ նախազգուշացնող։ Եվ հետո արտնանում ենք, միուս օրը զգում ենք, որ իսկապես ինչ որ այդ թեթև թե, վտանգը կար եւ ճիշտ ուղով են գնում, այսինքն հենց այդ նախազգուշաց, բայց ովքեր են նախազգուշացնում, ինչու են նախազգուշացնում եւ արդյոք երազները կապ ունեն ինչպես հնչեց աստվածների հետ կապ հաստատելու համար, դա չեմ կարող ես ասել։ Ես մի քիչ հակված չեմ դրան հավատալու։ Հասկանալի է, շնորհակալություն։ Այս բանին մենք դիտենք տեսանյութ, որից հետո կշարունակենք։ Երականչուր ոգ իր կյանքի 1/3 մասն անցկացնում է քնած վիճակում։ Եթե քնած ենք, ապա ապարտադիր տեսնում ենք երազներ։ Հնոሲվեր մարդիկ փորձել են ողնաբանել իրենց երազներուն կատարվածը։ Ոմանք ընդհանրապես չեն կարողանում հիշել երազները, իսկ ոմանք իլ ոչ միայն հիշում են, այլև դրանց տալիս են մեծ նշանակություն։ Միախառնում իրականն ու անիրականը եւ սկսում ապրել երազներով։ Այն մարդը, որ ասում է երազ չեմ տեսնում, չեմ հավատում։ Լացելու ժամանակ երազում ես անպայման պետք է լացեմ։ Ձայներ լսելուց պետք է անպայման մի վատ լուր լսեմ։ Կրակոսների ժամանակ, ասենք, ելի մահացու դեպքեր եմ լսում։ Մահացած մարդուն, որ տեսնում եմ, իմോട് շատ ված հիվանդի նման եմ լինում։ Այդ ամբողջ օրը կարողա ջերմեմ, կարողա վատանամ։ Ժիրազները իրականանում են։ Օրինակ, ես կորցրել եմ мир, որը կարողացել եմ իմ երազով գտնել այդ իրը տետրս կորցրել էի գտելեմ դա իմ երազը տեսնելուց հետո որ դա գտնում այսի տեղը ու ես գնացելեմ տվելեն ինտերես ինձ։ Օրալինոն որ ես երազիցս դուրս չեմ գալի ու շատս քուշ դաժե տաննելեմ սարձվում։ Ես հավատում եմ երազներին, ես ապրում եմ երազներով։ ընդհանրապես ես համամիտ եմ որ այստեղ խնդիրը հավատալն ու չհավատալը չի երազներին դրանք կան գույություն ունեն խնդիր այն է թե որքանով մենք դրանցով ապրում ենք կամ չենք ապրում կամ ինչպես նշված որքանով մենք դառնում ենք այդ երազների գերին այսինքն ես չեմ վախնասելու որ տվյալ պարագային այսքին է գերի դարձել իր երազների որովհետեւ ça ոչ թե դատել կամ քննադատություն է իր անձի նկատմամբ այլ պարզապես երևույթի գնահատումը պակուցը եւ իմ տեսանկյունից բայց

հristոնեության տեսանկյունից ես ինքս չեմ հավատում երազներին իհարկե չհավատալը հարաբերական է կամ այդ մի քիչ գուցե ու սխալ է ձևակերպում բայց ես ինքս ընդհանրապես չեմ առաջնորդվում երազներով եւ արդյունքում ես հիմա երազներ ոչ թե չեմ տեսնում, այլ գուցե տեսնում եմ, բայց չեմ հիշում։ Եվ քրիստոնեության տեսանկյունից երազները լինում են հիմնականում երեք պատճառով։ Երազներ լինում են աստծոց, երազներ կամ որ լինում են ճարից, երազներ կամ որ լինում են հոգսերից կամ մտածումներից։ Օրվա մասին, օրվա ընթացքում արդի ինչի մասին որ մտածում է։ Հիմա ոչ մի հստակ ճափանիշ գոյություն չունի, որ դու վերցնես ու ասես, այսօրվա իմտեսած երազը Աստուծո է, այնօրվանը Սատանայից է, ես meckնել հոգսերից։ Հիմա լավագույն միջոցը տարբերակելու եւ հասկանալու իրողությունը անտեսելն է, չկարևորելն է։ Եթե ճարից ինքը միևնույնը չի կատարվի, եթե չես վախենում, չես ներշնչում, չես կարև այդպես չես ուշադրություն դարձ։ Իսկ եթե Աստուծ է, አንտեսես եւ չանտեսես, միևնույն այդ երազը կկատարվի։ Բայց որպես կանոն շատ հազվադեպ է լինում երազներ Աստծո, որովհետև ինչի համար է նպատակը ոռն է։ Շատերը հիշում են, բայց ո՞նց եղավ 5 գտակարան, ինչպես Հովսեփի երազը, Սողոմոնի երազը, Դավթի երազը, տարբեր նման երազներ, որոնք 5 գտակարանում նշվում է։ Խնդիրը երազները այո ժամանակին եւ չի ծածարում որ այսօր էլ կարող են օգտագործվել որ Աստված դրանց միջոցով մարդկաց ինչ-որ բան փոխancı։ Բայց հին կտակարանյան ժողովրդ դրանք հատուկ մարգիք էին։ Ամեն մարդու դա չեր տրվում։ Հիմա եթե մենք ուզում ենք Աստծո կամքը իմանալ, մենք երազի կարիք չունենք։ Կա ավետարանը, կա Սուրբ գիրքը եւ Աստծո կամքը ինչ որ Աստված մեզ պիտի ասի, այդ Սուրբ գրքում ամբողջությամբ գոյություն ունի եւ այսինքն նոր բան որինել կամ նոր կտակարանին կամ սուրբն նոր բան ավելացնել այլևս կարիք չկա իսկըն Աստված հիմա երազով չէ որ մեզ հետ խոսում է այլ կենթանի կապ է կենթանի իրական հարաբերություն է մարդ եւ Աստված հարաբերություն է Քրիստոսով դա եղավ լավ շնորհակալություն Քրիստինե խնդրում եմ դուք առադարձակ այս հարցին դուք ապրում եք երազներով տեսնում եք հավատում եք երազներին եւ արդյոք ընդունում եք խորհուրդը որը բաց ասեմ ուրեմն ես գրեթե ամեն օր երազներ տեսնում եմ իդեպ գුණավոր եւ Երբ տեսնում որ տեսնում եմ ինչ-որ լավ բաներ, ես ամբողջ ընթացքում օրվա սպասում եմ դրան ու կապում եմ ապագայից հետ։ Ա, Սակայն ունենալ հակառակ դեպքն է լինում, երբ ինչ-որ սարսափելի մտություն եմ տեսնում կամ չգիտեմ ինչ-որ սարսափելի տեսարաններ, օրվա ընթացքում շատ լարված լարված օր եմ ունենում։ Եվ անընդհատ ինչ-որ բան եմ սպասում ու աշխատ ներփակվում եմ, პარփակվում եմ ինքսի մեջ ու աշխատում եմ շփում շատ ճունենալ։ Իսկ չէ, կարծում եմ որ դա ներշնչանք է, է ողակի։ Ամ կարծում եմ, որ հնարավոր է նաև որ շ, շատ եմ սկսում մտածել այդ մասին ու հնարավոր է նաև Nation Change-ից կարող է ինչ-որ բան պատահել ու ես մտածում որ դա կապված է իրազի հետ, թե՞ կս պատահական ինչ-որ բան։ Բայց եղել են դեպքեր կամ փաստեր իմ կյանքում, որ տեսել եմ մի երազ, որտեղ ինձ նախազգուշացում է եղել ու այդտեղ ինչ-որ բան է պատահել ու ես կապել եմ դա երազիս հետ։ Այինչպես էք տարանջատում երազները, որոնք պետք է ապակայում կատարվեն եւ որոնք նախազգուշացվում են գուցե լավն ու վատը։ Դե օրինակ ասեմ, լինում են մի դեպք կարող եմ ողակի պատմել, երբ երազումս մորակրոճը տեսա, որը բոլորին կարծես համբուրում էր եւ մկնում էր Հայաստանից, ու այդպես առավոտյան գիտեի, որ համբուրելը վատ նշան է, այսինքն հերացում և արաբոցյան շատ ված լուր լսեցի նրա մասին ավտո վթարի էր ընթարկվել ու կարծես այդ, այդ ամենը ինձ դրթում է որ ես հավատամ երազների իրական դառնալուն։ Այս Գուրգեն, ինչ է նշանակում համփորելը։ Երազում։ Գիտեք, երազներում իակը գոյություն ունեն սիմվոլներ շատ մարդիկ փորձել են դերևս հնուց երազահաների միջոցով որոշակի սիմվոլներ բացատրել։ Առաջինը, եթե չեմ սխալվում, հին գրությունը մեզ ասել է Արտեմիդորոսի գոգմից։ Սակայն նաև իլգրկի սկզբում գրում է, որ սա մի ունիվերսալ համակարգ չի այդ սիմվոլներին ընդհանրացնել բոլորի համար։ Ամենից մոտ դա Որոման առանցին բնույթ կարող է գրել կոնկրետ Քրիստինեի դեպքում դա այն է ինչ Կարլ Գյուստավ Յունգը անվանել է սինխրոնիզմ։ Այսինքն մի երևույթը արտացոլվեց Քրիստինեի մոտ այսպես։ ինչ, Դա պետք է տեղի ունենար այդ դեպքում Քրիստինյան իր երազում տվել դեպքում պատեսավ ու այդ հույզումն էլ կար։ Չէ, ինչ որ ված իրադարձություն որ պետք է լինի կամ ինչ որ նախազգասում ված։ Կարող է դա իդեպ շատ լավ լիներ։ Ու քրիստոնեն չի հիշի, որ համբուրելը ինչ-որ հատ սիմվոլ ունի։ Սա ամեն ինչը շատ հարաբերական է այս բարագայում։ Երազներին պետք է այդպես առհամարական վերաբերվել։ Կարծում եմ կրոնն էլ պետք է դրան համաձայնի, որ թեթև 5 կտականում, նոր կտականում, եթե կան երազների մասին հիշատակություններ եւ դրանք առանձքային են եւ հատուկ մարտիկ են տեսել եւ հատուկ գործեր են կատարել, ուրեմն դա բավական լուրջ է։ Դա վերաբերվում է բոլոր, նշեմ, բոլոր ազգերին, շամաններիցս կսած, ոչ միայն բուդդայականություն, ոչ թե տարբեր բոլոր ավանդեսիաներում կա։ Դա վերաբերվում է քի, եւ խնդիրը աստվածների հետ կապվելը չի, կամ էլ շամանների կամ նման երևույթներ, որովհետեւ ես ավելի շատ այդ առասպելական դիցաբանության մեջ դրսևորող երազներին ավելի շատ ես դիտում եմ որպես ģեգարվեստական երկ կամ գրակ ստեղծագործություն, քան թե ավելի, քան թե իրականություն որովհետեւ կարծում եմ հստակ է, չգիտեմ, եթե որևէ մեկ ուրիշ կերպ է մտածում, որ աստվածներ չկան, կա աստված։ Հետևաբար ես չեմ կարող որևէ դիցաբանության մեջ դրսևորվող երազը դիտել որպես իրական երևույթ։ Որքանով դա հոգևոր աշխտին է վերաբերում, սա կարծում եմ կասկածից վեր է, որ դա མ་նայավ հոգևոր աշխտին վերաբերող իրողություն է, որտեղ ես արդեն ասացի, մարդը անզոր է։ Ինչպես ցույց եք ասում, ինչպես շատ-շատ մարտիկ են ասում, չկա ամեն ինչ հարաբերական եւ չկա հստակ ինչ-որ համակարգ, որ բոլոր, այսինքն սա արդեն խոսում եմ այն մասին, որ պետք չի որևէ բան վերածել գիտական մակարդակի, դարձնել գիտական ինչ-որ ճափանիշներով ներկայացնել եւ ասել, որ սա իրականություն է։ Այսինքն Մարթը մենք այստեղ պիտի խոսենք ավելի շատ մարթու մասին եւ յենթագիտակցության մասին։ Նշված նաեւ, եւ ես համաձայն եմ, որ երազների հիմքը կամ հիմնական աղբյուրը մարթու յենթագիտակցությունն է։ Եվ եթե մենք փորձենք հասկանալ մարթու յենթագիտակցությունը, ի՞նչ է, կարծում եմ շատ հարցեր պատասխանները կգտնեն, որովհետեւ ըստ էությամբ մարթու յենթագիտակցությունը ի մեջ մի ամբողջ դիեզերք է ամգրկում, ամփոփում։ Հետևաբար այդ երազների աղբյուրը, լինելով յենթագիտակցությունը, մենք չենք կարող այսօր միանշանակ ձևակերպումներ տալ։ Ընդամենը քրիստոնությունը ասում է՝ մի առաջնորդվեք, մի վախեցեք, ներշնչանքի աղբյուր մի դարձեք։ Եկեք գլսենք հոգեբանների կարծիքներ այս ուղությամբ։ Իսկ դרוվում է ես վրա դրված այդ բարտականությունը չնայած Պարոն Գասպարյանն էլ երևի գոգնի որ ներկայացնեն գևի գիտական տեսությունը, որ որովհետև գոնի հարգի հոգեվորականը ներկայացեց միստիկական այդպես դեստացություններ կան դիցաբանական բայց դիտական դա որ ասեցիք որ, որ ոչ մեկ լուրջի ուսումնասիրել երևի տեղիak չէք որ ուսումնասիրությունները միշտ էլ եղել են հատկապես 20-րդ դարի սկզբում ֆրոյդը հայտնագործում կատարեց անգիտակցականի վերաբերել եւ դիր գրեց կր ֆունդամենտալ աշխատություն երազների մեկնաբանությունը այստեղ ոչ մեն մեկնաբանվել այլ ընդհանրապես դիտական աշխատությունները դա հոգեբանի բժիշկի որտեղ ուրեմն տրված են եւ երաշտեցնելու հետազոտվել են պատճառները ինչու՞ մարդ երաշտեսնում։ Ինչ նպատակ ունի։ Երաշ ների նյութը որտեղից է վերցնում։ Երաշներում հիշողությունը ինչպես է պահվում, ինչ հոգեբանական process-ներ են գնում երաշներում։ Երաշներում հոգեբանական process-ները մի փոքր տարբերվում են։ Նրանք նույնն են ինչ որ անգիտակցականում, որը ճիշտ էր, բայց երաշներում լավ երևում են բայց այերազները նանបាន է, որը մանգիտակցականի արխայական ճանապարհորդ է, որը քիչ ճանաչին։ Կարծես երազը, գիտեք, ինչպես եթե ասենք լինի բեմադրություն, որի եւ ռեժիսորը, եւ դերասանը, եւ ներկայան, այսպես դիտորդը նույն երաշտեսնողն է այս բոլոր իր հոգեկան process-ները որոնք մարմնավորում են պատկերները հստանում ասենք մարդու ճշնամտությունը իր մեջ եթե կամեկի նկատմամբ ագրեսիա օրինակ է ասենք երաշխում կարող է դա կենթանոձի վստանա ուցիկ կամ շան Եվ դրանք այսպես ոչ թե շաբլոն մեկնաբանությունն է, պետք է այդ պետք է հասկանալ, նախ գիտական տեսությունը ծանոթ լինել, հետո նոր քարթալ, ڇնայ զերազները նաև իրենց ես ներկայացնում են ճիշտ է, hermenevtic գիտության դարաշինք, տեքստը պետք է քարթալ, հասկանալ, ինչա երազիդակ թակնված, որտեվ երազի բացահայտ ուրեմն իմաստը ուրիշա, բացահայտ տեսարանները, որ մարդը հիշում պատմումა ինչ որ ճապով Պայծրտակ ոչ բանկաթակնված, այսինքն դա անգիտակցական հիմնականում ցանկությունները։ Հասկանալի է, մեր հյուրերիս մեկը քնից արտանանում եւ նկարում է այնիշտը ցնում է ես կխնդրայի, դրան, եւ ես քի խնդրեի որպեսի խոստանք նրան եւ մեկնաբանենք նրան նկարը։ Օրինակ դուք ինչ որ ասեցիք, ես ելեմ։ Սա իմ կյանքի ընթացքում արված շատ հեն վերներներ են ու դվենք իրներիս։ Այդ )))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))))) Եվ ինձ խնդրում էին, որ ես մաքրեմ իրਾਂց կեղտը, որտեւ մենք են կեղտոտել իրանց։ Բայց սա պատկերներ եւ տեքստներ, իսկ իմ զգացողության դաշտը, որ ես գնացել, որ ես հսկում եմ ինձ անպայման։ Ես ցանկություն չունեի այդ цаռերին մաքրել, որտեւ իրանք կարծես թե իրանք են իրանց կեղտոտում։ Բայց իրանք շարժվում էին, գնում էին, цаռերը գնում էին շենքերի միջով, դերորում են այդ շենքերը, որտեւ իրանք էին իազավել շատ կեղտոտում։ شنքեր շատ ցածր հասակին։ Կարավելի ներողություն մեկ քանի։ Գիտեք, որովհەر ես երազը հան չեմ, հանգած ես հոկեվելուց։ Չեմ ուզում որ վերելուենք, փորձենք վերելուենք։ Որքի վերելուենք, պետքա հոկեբանը կամ հոկեվելուցը ցանուտ լինի թվալ մարդու սիտուացիային հոկեբանական, այն ինչա ապրում, ինչ ինքը պատմիրի յանքի մասին, եւ նոր կարելի հասկանալ երազի մեջ այդ բոլորը ռեպրեզենտացիաները, ներկացումեն ներկաստմենը հոկեական վիճակը։ Ես թե ավելի խորը գնանք նրա հոգեականի կառուցվածքան, այսինքն որ նրա գերესი խղճի բարոյականության, իր բնազների հարաբերությունները, կոնֆլիկտները ինչ որ ձևով դրսևորվում է։ Բայց այդպես պատահական ես որ ասեմ նկարի ինչա նշանակում, իհարկե Ֆրեդնել ասմեր որ կան սիմվոլներ համամարտային, որ շատ են կրկնվում, բայց այլ դա միա նշանակ չի։ Միntած դրան ամբողջ քիշեր ես իրազնուց տեսնեմ շարժվում։ <mimic> <mimic> նեներ են շարժվող գույներ նրանք քարակուսի անում էին երանքյունոյան մեջ այսինքն ամբողջ դիշեր ես տեսել եմ նման շարժվող գույներ նույնիսկ հերոստատից չկար կողքս ավելին ես ապրում եմ այս մոլորակում ես տեսնում եմ ինչպես էր դուս գալիս իրանից մոլորակները ես ապրում եմ այդտեղ այդ դրա մեջ տեսնում եմ այդ շարժունները որ ինքը դուրս էր նետում իրանից այս ամեն ինչը բայց ես իմ զգայական դաշտը մի անգամ այն հակառակ էր որ ես նայում եմ սրան, բայց ես կար նայեմ, որ դին մեջ լինեմ, որտեղ ես ապրելով մեջը տեսնում եի հետեւի շողերը, որ կա ավելի լուսավորը, որի մեջ ես ուզում եմ գնալ։ Այն երևույթը անդրադառնանք այս այդ ես զգացի, որ դուք ժպտում եք, խնդրում եմ կարող եք ինչ-որ բան ասել այդ նկարի պատկերը հետ կապած։ Ես չեուղակի դապ կլինի, որ հերուստադի տողները իմանան, որ նույն պատկերը, մեկ ուրիշ մարդու մոտ ու կարող է տարբեր նշանակություն ունենալ, ուրեմն իրականում այն չէ կարևոր, թե ինչպես ենք մենք դուրս բերում մեզ անհանգստացնող կամ հետաքրքրած մի պատկեր, կարևոր է թե դա ինչի հետևանքով է դառաջացել։ դա Եվ գիտե գերազները պաշտպանական ֆունկցիա էլ ունեն, իսկ լսում եի բոլորին, այդ մի մասը ոնց որ բացակայեր, ես դetem ուզում նրանցնեմ, պաշտպանական են աներազները, որտեղ մենք օրինակ թակավորենք դառնում մեր ցանկությունները երևակայական կամ ցանկալի կարող են դառնալ իրական բացի դրանից երազները նաև կապված են մեր զգայարանների հետ այ եթե դուք քնած եք եւն այ ժամանակ ասենք թե ջրի կաթիլներ են լսվում ոթեւ ջրերը ինչ որ պատառով ասենք հայաստանում շատ է պատահում անջատում են միացնում այդ դա կարող է ձեր երազի մեջ սյուժեի ձև ստանալ եւ դուք երազի մեջ տեսնեք ծովի հետ կապված պատկերներ իրականում դա նրա համար է որովհետեւ երազը կունը շարունակվի։ Եվ ամենագլխավոր մասը, որ երազը մի կողմից ճանապարհը դեպի անգիտակցություն, բայց մյուս կողմից երազը եղած տպավորությունների ճեղած կոմբինացիան է, այդպես են ասում հիվանդության մեջ, և այդ կոմբինացիայի մեջ մենք միշտ փորձում ենք իմաստներ փնտրել, որը պիսի հասկանանք, թե ինչ է նշանակում, որովհետև երազը իր հետ թողնում է տրամադրություն, նույնիսկ անգիտակցականի մեջ մենք մի օր արդեն ունենք շատ ուրախ, մի օր դուք բարդ ճգայնացած չենք հասկանում ի՞նչն է այսօրվա բարգությամ պատճառը կարծես ամեն ինչ նա, հրվատ, պատճարը, կարծ լավ է եւ դա паստորեն մենք այստեղ մի անգամ եւս հաստատում ենք որ անգիտակցականը երազի մեջ կարեւոր է մյուս գլխավոր գործոնը երազի դա այն է որ մենք կարող ենք մեր անհանգստացնող խնդիրների լուծումը տեսնել երազում գիտեք օրինակ ասենք բեթհովենը մենդելեվը շատ հայտնի է օրինակ կամ բեթհովենը ինքը երաշտականի ինչ հարց մեզ անհանգստացնում է արթուն վիճակում կարող է մի խնդիր մենք արթուն ժանք չլուծենք երազի մեջ լուծումը գտնենք օրինակ վերջին նախադասյունը ինչպես է հոկեբանը վերաբերվում երազին ես երբոր ինձ մոտ երազ են պատմում ես մտածում եմ ինչիա ինքը երազի մեջ այսինչ մարդուն բացական տեսնում կամ եսի սիմվոլը այդպես արտահայտում ինձ համար կարևորը այն է թե այդ մարդը այդ սյուժեն որպես режиссёр, ինչպես նշեց քիչ առաջ Կաղիկը, ինչիա ինչի ինքը իր կյանքի երազը այդպես նկարել։ Եվ դրա հարցերի պատասխանը, եթե ինքը Մայրա Եկիլայանցը ասում է՝ տղայս հետ մի աղջիկ կար երազից մեջ, տղան պիտի ամուսնան ինչ որ մեկի դիվ, ասում է, մենք նստած էինք սենյակում, վերևից մի բան թափվեց ու այդ աղջիկը անհետացավ։ Հավանականությամբ ասենք, խնդրում եմ փոխանցեք։ Շատ հետաքրքիր կարծիքներ հնչեցին այսօր երազների մասին։ Ես ինքս ինձ համար մեծ ոգուտ ඛաղեցի տարբեր տեսանկյուններ, տարբեր կարծիքներ՝ ուղղակի մեր հյուրը, որը որ նկարում է իր երազները, ձեր մասին ես ուղղակի կցանկանայի ասել, որ ըստ ես դուք չափազանց գացմունքային անձնավորություն եք, շատ հարուստ երևակայական աշխարհով, որ կարողանում եք պատկերել այն, ինչ տեսել եք, նախ որ հիշում եք եւ կարողանում եք պատկերել բայց այն այդքան տպավորիչ են ձեր երազները եւ գրում եք նաեւ երևակայական աշխարհը եւ որ դուրս է բերում այդ այո ինչ որ ձևով դուրս եք գալիս օվերին խանգարեր կամ չափից ավելի բարձր դրամատրություն։ Այո, եւ մի բան ուղակի, մի հարց գցե եւ մեր հոկեբաներին, օրինակ ինքս էլ շատ է պատահել, երբ որ ես երազում լացեմ եղել, արտասվել եմ եւ արտնացել եմ այն փաստից, որ ես իրականում եմ լացեմ լինում եւ նաեւ դրա մյուս դրսեւորումը։ Ես ծիծաղացել եմ շատ բարձր ձայնով եւ քույրըս ասել է, որ դու ծիծաղում ես ամբողջ գիշեր, բայց ես հիշում եմ, որ ես երազում ծիծաղում եի։ Փաստորեն, եթե դրան ինչոր տարանջատենք այդ երկու աշխարները, հա, Երազի աշխարը եւ Իրական աշխարը։ Սակայն նրանք նաեւ միասին են, այդպես ասեմ։ Այ դա ինչով կբացատրեք այդ արտասվելը եւ ծիծաղելը։ Այո, ուղղակի ես դրա մասին ասեմ հետեւյալը, մեր ուղղը բոլոր բիջիчները չէ որ քնած ժամանակ հังստանում են։ Մենք միլիոնավոր բիջիջներ ունեն են, որոնց միայն ճնջին տոկոսն է որ քնած ժամանակ փորձում են անցնել հังստի։ Ուրեմն բոլոր բիջիջները մեր մկանային համակարգի դանդաղ, բայց գտնվում են աշխատանքային ռիթմի մեջ։ Եվ եթե դուք քնած ժամանակ ուզում եք մեկին խփել կամ փախչել, բայց երազում տեսնեք որ չեք կարող ամտերի չարգրվել, որտեղ դուք անկողնունի մեջ եք, ապա ծիծաղելու կամ ուրիշ հույզեր արտահայտելու դեպքում հնարավոր է որ ինչպես արթուն վիճակում այդ զգացումը ունենա իր դերเสבורում արտահայտություն ասենք լացի կամ ծիծաղի ձևով երասներին խնդիր ես նորից եմ ասում հավատալ չով չես կարող չհավատալ որ դրան գոյություն ունեն ոչ մեկ չի կարող ասել երեզը գոյություն ունի այստեղ մի այն մի հիմնական խնդիրը որի վրա ես ուզում եմ հատկապես ուշադրություն դարձնեն գուշակությունների մասին է խոսքը Երազահանների եւ երազներով ապրելու այդ գուշակությունների ստրկական այդ հոգե հոգեոր ըստրկության վիճակում հայտնվել Սայաս Սարսափելին եւ սայ սայա հակաքրիստոնեական հակամարդկային թե ճիշտ շատ լավ մարդիկ մասնագետները հոկեբաները բացատրում են ինչ է երազը դրա ձևակերպումները կանդրա ուսումնասիրություն գիտական մոտեցումները կան խնդրեմ սրա մասին խոսենք բայց կոնկրետ մերժելի է եւ անընդունելի, երբ որ մարդը սկսում է գուշակություններին տրվել՝ երազներ օգտագործելով, ընդամենը այսքանը։ Ես ասեմ, չէ, մի քիչ էլ այդպես չի։ Որտեւ եթե մենք, չէ, ես համամիտ եմ ձեզ հետ, իհարկե, բայց այս բանին ոչ։ Եթե դու դու չես ուզում բարձել քո ներաշխարը, ապա մնացած ամեն ինչ քեզ համար դառնում է դատարկ յուրականջուր մարդիկներ աշխարհին գոնե քիչ թե շատ ցանու գիտեմ երազմիակ միջոցը չի բաց էլ խոսում է իրամեն անհաճոխ միջոցն է իմ կարծիքով անհրաժարը համամիտ եմ քես համամիտի լավ տարբերակ ես արդեն գիտես քանի տարի է այս տեսարանը տեսնում եմ ճատ լավ է ես խոսում եմ զուշակությունների մասին ես զուշակություն չեմ էլ անում եւ սա տեսնում եմ Թուրքիայում ես գիտեմ դուք զուշակություններն եմ ասում հիմա եթե փորձենք եթե չփորձենք գոնե տալ գուշակման պատասխան թե քու սխալ Թող լինի սխալ, համաձայն եմ։ Չէ, դի լինի։ Մարդը իդիալական չի, հասկացեք, վերջի վերջը։ Եթե մի բան գուշակություն է, սա է խնդիրը։ Գուշակությունը կարևոր հանգամանք է, բայց այսօր այդ թեման չի։ Իհարկե ոչ, այսօր այդ թեման չի։ Ամենայն դեպս հավատացիալ մարդու համար ոչ։ Հավատացիալը ուրիշ է, հոգեգորը ուրիշ է։ Ինչ չեմ ուզում ասացել, բարտադիրա, բարտադիրա գտնել պատասխան։ Ես միանգամայն համաձայն եմ Տերեսայու մտքերին, որերը չի կարելի գուշակումներ անել։ Դա շատ մտանգավոր երևույթ է, եւ իրոք երազը գիտականորեն, եթե ասենք, նույնիսկ վերադառնանք այդ պրոգնոստիկ է, այսպես գուշակ գուշուտը չկատարող երևույթը։ Այսինքն նա չի կարող ապագան գուշակել։ Ու իհարկե կարող են շուտ դեպքեր եղել են, այդ նկարագրվել են աստվածային շնչում եւ այլն, բայց դրանք ուրիշ երևույթներ են, այստեղ ինտուիցայով մարդիկ կարողացել են հասկանալ, հա թե ինչ են ուզում, ասենք այդ կովերի մագնաբանությունը, որ պարարտ կովեր են դուրս գալիս, այսինքն այդ հետո ինհարկ կովեր եւ այլն, այդ մարդը խելոք մարդ է եղել, չնայած այս ժամանակ հենց այդ գիտականորեն չի հայտնաբերվել անգիտակցական հոգեվերությունը, բայց հասկացել է, որ honorabor asank espespes simbolner nishanaken imicharelts asem երբա պետք մեկնաբանել մեայն այն դեպքում երբ մարդը ինքը ունի նյյուրոզիկ ախտանիճներ, կոնֆլիկտներ, հարմարավաշի դեզադապտացվածը նա կարող է գալիս է հոգեթերապևտի մոտ, հոգեբանի, հոգեվերլուծողի եւ ներկայացնում է երբեմն իր նաեւ երազներ ներկայացնում։ Այդ երազն էլ ինչ որបាន կարող է օգնի մեկնաբանելու համար։ Մեայն այս դեպքում կարելի է, է երազը մեկնաբանել ը՝ ու ուղակի հասկանալու համար մարտու ներքին կոնֆլիկտները։ Պիեր Դակը ժամանակին ասել է՝ երազները նրա համար են, որտիսի մենք չձանձրանանք քնած ժամանակ։ Հետևություններ արեցինք դրանքը հանդիպեք մեկ շփاطից։